Ողջույն Factor TV հյուրախաղաղության 2000 հասարակական կազմակերպության ղեկավար Էդգար Խաչատրյանը վարձես, պարոն Խաչատրյան, մեր զրույցը երկու մասի կբաժանենք, առաջինը զինված ուժերում իրադրություն, հատկապես որ նախարարը ուրերս խոսեց մի քանի միջոցառումների մասին, և երկրորդ մասը, այսպես ասենք, հարևանների հետ հարաբերության թեման։ Սուրեն Պապիկյանը առաջին ալիքի եթերում մի քանի այսպես փոփոխության մասին խոսեց, կատարվելիք բանակում, դրանցից մեկով գլխավոր շտաբի պետը ենթարկվելու է պաշտպանության նախարարին, նա կլինի պաշտպանության նախարարի առաջին տեղականը, մեջբերեմ ասում է զինված ուժերը զբաղվելու են միայն երկրի պաշտպանության մարտական պատրաստությամբ, այսինքն այն գործով, որով պետք է զբաղվեն։ Ես հիշում եմ, ժամանակին այս տարանջատումը արվեց շտաբի ենթակայությունը որոշակի իմաստով, հա, այսպես քաղաքական մասից, պաշտպանության նախարարությունից հեռացվեց, բայց հիմա նորից ինչ-որ ենթակայություն է մտցվում գլխավոր շտաբի պետից պաշտպանության նախարարին։ Ինչով սա բացատրել և արդյոք դուք ճիշտ եք համարում այդ փոփոխությունը։ Իրականում կդժվարանամ պատասխանել, ճիշտ եմ համարում, թե սխալ, և շատ կարևոր է, թե իրական պրակտիկայում այս փոփոխությունները ինչ արդյունք կտան, և չէ շտապի գնահատականներ տալ։ Նաև պրակտիկա միջազգային երկու մոդելն էլ կա, և հա, հիշում եմ, ճիշտ եք նշում, ժամանակին մենք փորձեցինք դրանք տարանջատել, զորքերի անմիջական հարցով զբաղվում էր շտաբը, և պաշտպանության նախարարությունը ավելի ոլորտի քաղաքականության մշակումն է իրականացնում։ Կտեսնենք, ես չէի շտապի այս հարցի վերաբերյալ գնահատական տալ։ Արդյոք ես ճիշտ եմ այն հարցում, որ սա արվում է հայտնի, այսպես ասենք, դեպքից հետո, երբ գլխավոր շտաբը, նաև շտաբի պետը հրաժարական պահանջեցին վարչապետի, և ինչ-որ փորձ արվում վերահսկելի դարձնել։ Այն, որ ներքին քաղաքական իրավիճակը կարող էր հանդիսանալ պատճառ նման որոշման, ես չէի ժխտի, այսինքն տեսնում եմ փոխկապակցվածությունը, հաշվի առնելով վտանգները, երկրի ներսում գոյություն ունեցող, այսինքն օգտագործել բանակը այսպես կոչված ընդդիմության կողմից հեղափոխության, հա, ընդհանրենք իշխանափոխության նպատակներով, առավել ևս, որ նման փորձ, չհաջողված փորձ ունեցել ենք, բայց նաև բավարար տեղեկացվածություն չունեմ, տեղեկություններ չունեմ, որպեսզի ես գնահատական տամ և ասեմ, որ դա հիմնական պատճառն է։ Բայց կյանքը որոշակիորեն հիմնավորել է ձեր կարծիքով նման փոփոխության անհրաժեշտությունը։ Այն, որ վտանգ տեսնում եմ, որ վտանգ տեսել եմ ու տեսնում եմ, դրանում ոչ մի խոսք, և սա որոշակիորեն կմեղմի այդ վտանգը, որոշակիորեն մոտեցումը, նման մոտեցման աշխատանքը որոշակիորեն կարող է մեղմել նման վտանգը։ Տեսեք, ձեր կազմակերպությունը, իրավապաշտպան մյուս կազմակերպությունները տարիներ շարունակ խոսել են բանակում բացասական բարքերի, ներքին կանոնադրային, ոչ կանոնադրային հարաբերությունների մասին, ծեծ, ջարդ, կոռուպցիա, չգիտեմ, այսպես ուժեղ տղաների և թույլերի հարաբերակցություն, ինչ է անում կառավարությունը, ձեր կազմակերպությունը արդյոք նկատում է կոնկրետ քայլեր այս ուղղությամբ։ Ցավոք սրտի, եթե անգամ այս ուղղությամբ հստակ քայլեր արվում են, սրանք չեն ներկայացվում լայն հասարակական շերտերին, այսինքն մի կողմից մենք բարբերաբար խոսում ենք այս բարեփոխումների մասին, և առաջին անգամ փաստորեն երկար տարիների լռությունից հետո մենք քիչ թե շատ հոդապաշ մեկնաբանություն լսեցինք Պապիկյանից այս նորամուծությունների մասին, որոնց մասին կրկնում եմ, կդժվարանամ որոշակի դատողություններ անել, որովհետև տեսեք, շատ բաներ օրինակ պայմանավորված են լինելու նոր օրենսդրությամբ, այսինքն օրենսդրության մեջ փոփոխություն պետք է տեղի ունենա,
եւ միայն ուսումնասիրելով հա թղթի վրա գրված ինչ որ բան դուք կոնցեպտը հասկանալով, որովհետեւ մեկ հարցազրույցով ես չեմ կարծում, որ հնարավոր կլիներ այդ ամբողջ խորությունը պատկերացնել այս այսպես կոչված բարեփոխումների։ Իսկ մենք դեռ նա ասում են, որ պրոֆեսիոնալ բանակի ենք փորձանում գնալ, արդյոք դա որոշակիորեն նաև հարաբերություններ կփոխի, ճիշտ է, ժամկետային զինծառայությունը շարունակելու է մնալ, այնտեղ ժամկետը կարող է հենց կրճատվել, բայց պրոֆեսիոնալ զինծառայողների թիվը կարող է այսպես մեծացվել, հա, դա որոշակի փոփոխություն կբերի, էլի ոչ կանոնադրային հարաբերությունների իմաստով, եւ այսպես պրոֆեսիոնալ բանակ ասվածը հայկական իրականությունը ինչ կարող է նշանակել։ Բանանեն, հասկանում եմ, որ շատ հարցերից այս հստակություն պատասխաններից մեջ չի հնչում, ես տեսնում եմ դա, հասկանում եմ, բայց միևնույն ժամանակ, տեսեք, շատ կարևոր է ոնց է իրագործվելու, ուրիշ բան թե թղթի վրա ինչ կտեսնենք, ուրիշ բան ելույթների հանրային, ուրեմն ելույթների հա ներկայացման ժամանակ ինչ են լսում, եւ այլ բան է թե ոնց է իրականացվում այս փաստաթղթերում գրվածները եւ հայտարարությունները մարվածները։ Ուստի, տեսեք, տեսականորեն ես հասկանում եմ, հա, երբ որ մենք ասում ենք, որ զինված ուժերի, այսինքն բանակի խնդիրը լինելու է զորքի օրինակ մարտունակության բարձրացումը, հա, եթե իրականում այս ուղղությամբ աշխատանք տարվի, երբ որ զինված ուժերում ծառայողները, հա, օրինակ նույն ժամկետային զինծառայողները կհասկանան, որ այնտեղ գնում են, հա, սովորելու համար, կարողություններ զարգացնելու համար իրենց երկրի անվտանգությունն ապահովելու, սա մի գուցե նվազեցնի այն բաները, հա, որովհետև այլ բանը, որ մարդը չգիտի ինչով զբաղվի 2 տարի, հա, լսարաններում քնում, այո, լսարաններում քնել, այո, չգիտեմ, հեռախոսներով օնլայն ուրեմն խաղեր խաղալ եւ այլն եւ այլն, սա այլ բան է, եւ այլ բան է, երբ որ պետությունը դրսեւորում է քաղաքական կամք եւ միջավայրը ստեղծում, միջավայրը ապահովում զինծառայողների զինվորական ծառայությունը նորմալ պատշաճ կրելու համար։ Հիմա ուրիշ բան, հա, թե ինչ են ասում, եւ այլ բան կլինի, թե իրականում սա ոնց կարտա։ Այստեղ երևի թե զինծառայողների զբաղվածության հարցերը պետք է նաեւ կանոնակարգվի։ Իհարկե սա շատ ավելի կանոնադրությամբ դա կանոնակարգված է, եթե իրականության մեջ է, ես ասում, պրոֆեսիոնալ այսպես զինծառայողների ուսումնասիրման առարկան պետք է լինի, բայց ես իմ ծառայության փորձից հիշում եմ, որ շատ դեպքում ժամանակ այնքան շատ կարող էր ունենալ, որ ուղղակի կոնֆլիկտները հորինվում են, որովհետև զբաղվելու բան չկա, եւ զինծառայողները կարող են զբաղվել ամեն ինչով եւ ստեղծել ուղղակի, այսպես ասենք, իրադարձություններ եւ մտնել դրանց մեջ։ Իսկ այն շրջանում, երբ որ օրինակ մենք մասնակցում ենք զորավարժությունների կամ գնում ենք կրակադաշտեր եւ կոնկրետ մարտական պատրաստվածությամբ ենք զբաղվում, այդ ժամանակ կոնֆլիկտի ժամանակ չկար, հա։ Հիմա իրականում մեր կազմակերպությունը այս պահին իրականացնում է այնց խորքային հարցազրույցներ զորացրված ժամկետային զինծառայողների հետ, վերցրել ենք 2016-ից մինչև 2022 թվական հատվածը ծառայացիներին, արդեն զորացրվածների, որպեսի ու հիմնականում, տեսեք, մենք ունենք քառորյա պատերազմի, ապրիլյան պատերազմի մասնակիցներ, նաև 44-օրյա պատերազմի մասնակիցներ, եւ անգամ զգում ենք դինամիկայի տարբերությունները, հա, ինչպես ա եղել մինչև 44-օրյա պատերազմը, հա, ինչ դինամիկա, ինչ մտնոլորտ ա եղել, եւ դրանից հետո ոնց ա փոխվել մտնոլորտը։ Բավականին տենց խոր ուսումնասիրություն ա, ես խոստանում եմ անպայման ձեր հեռուստատեսերի հետ կիսվել մեր ուսումնասիրություններով, բայց ես պայն, գիտեք, հիշեցի նախնական բոլոր հարցումների ընթացքում այդ ձեր կողմից մատնանշվող պարապության մասին խոսում են մեր ուրեմն ռեսպոնդենտները, հարցումների մասնակիցները, եւ նրանք են նշում, որ այս պարապության պատճառով շատ դեպքերում հորինում էինք վեճեր, ու դա կարող են լինել զանազան պատճառներ, սկսած մաքրությունից, հա, ավարտած, չգիտեմ, կեղծ երթում տալուց, չգիտեմ, մեկը մյուսին պարտքա, մեկը մյուսին չտեղեկացնելով ինքնակամ լքել ազորամասը, այսպես բազմաթիվ պատճառներ,
որոնք բերում էին այդ ներքին ծեծ ուջարդին, որոնք բերում էին, ու շատ դեպքերում սա լինում է, հաստացի ստացվում է, որ սպայական անձնակազմի իմացությամբ և թողտվությամբ։ Եվ ու գիտեք, գաղտնիք չեմ բացահայտում, շատ դեպքերում այո հովանավորությամբ, այսինքն սրա մասին մի քիչ ավելի փոքր բան թվային տվյալներով, մի քիչ ավելի լավ հիմնավորված ես հույս ունեմ, որ կներկայացնեմ, կխոսեմ։ Մենք կսպասենք, հա, իսկ այլ հարցերի շուրջ ես թվում է բավականին երկար տարիներ խոսում ենք, հա, բարձրացնում ենք այդ բոլոր խնդիրները։ Ուղղակի հիշեցի դա ձեր կոմից նշվող պարապությունից։ Հաստորեն կար այդ պատասխանը, բայց ես հարցման չեմ մասնակցել։ Պարոն Խաչատրյան, կոռուպցիան, հա, տարիներ շարունակ դուք այլ իրավապաշտպաններ, մենք լրագրողներ խոսում ենք, որ կոռուպցիան քայքայում է բանակը, պաշտպանունակությունը և անվտանգությունը, չակերտավոր հայրենասեր, չակերտավոր ազգային ուժերը, որոնք կոռուպցիան չեն համարում անվտանգության այսպես սպառնալիք, ասում են, հա դե կոռուպցիա կա բանակում, փողով ազատում են տղաներին ծառայությունից, հորինելով էլի առողջական խնդիրներ, կամ վառելիք են գողանում, կամ ոչ պատշաճ որակի զինտեխնիկա են գնում, դե նորմալ է, ամեն ինչ նորմալ է, մենք տեսենք, որ պատերազմի ժամանակ ուղղակի մենք պատժվեցինք նաև այդ կոռուպցիայի համար, հա, մեր տղաների կյանքի գնով, և դա շատ ծանր պատիժ է, հուսամ շատ մարդկանց համար, հա, այսօր արդյոք վերածված են բանակից փողով ազատվելու կամ ներքին այդ կոռուպցիոն սխեմաները, դուք շփվելով նաև, հա, համապատասխան շրջանակների հետ ինչ գնահատականներ ունեք? Ցավոք սրտի լավ գնահատականներ չունեմ, չնայած էլի հայտարությունների մակարդակում մենք լսում ենք պարբերաբար այդ կոռուպցիայի, համատարած կոռուպցիայի դեմ պայքարի մասին, լսում ենք, հա, հետաքրքիր բավականին օրենսդրական նախաձեռնությունների մասին, հա, որոնք սկզբունքորեն կոչված են այդ կոռուպցիայի ռիսկերը, կոռուպցիոն ռիսկերը նվազեցնել ուժային հատկապես կառույցներում, հա, որովհետև այդ շատ ակտուալ է այդ կոռուպցիան, և շատ ավելի ցցուն են երևում են խնդիրները, որոնք ծագում են համակարգի կոռումպացվածության հետևանքով, ինչպես դուք արդեն նշեցիք։ Հիմա տեսեք, մենք մի քանի ոլորտային խնդիր ենք տեսնում հիմա, տեսեք, կոռուպցիան այդքան էլ հեշտ չէ հաղթահարել, այդքան էլ հեշտ չէ հաղթահարել, մանավանդ եթե ջանքեր չեն գործադրվում համակարգը բարեփոխելու ուղղությամբ, այսինքն այլ բան է հայտարել, որ չգիտեմ, համակարգը փոխել ենք, չգիտեմ, մի պաշտոնից մյուսին մեկին վերցնել, նշանակել այլ պաշտոնի, սա համակարգի փոփոխություն չի, և ցավոք սրտի, և ոչ միայն պաշտպանության նախարարությունում, այլ օրինակ նույն դատախազական համակարգում, քնչական համակարգում, դատարաններում, մենք ունենք այս նոր իշխանության գործունեության վերանկատման բոյկոտ, լուրջ բոյկոտ երկրորդ էշելոնի կողմից։ Այս բոյկոտը արտահայտվում է նրանով, որ ամենօրյա ռեժիմով հենց նույն դատախազները, այն որոնք պետք է քննեին այդ կոռուպցիայի հետ կապված գործերը, կազմում են գործերն այնպես, որպեսզի ենթադրենք շատ հեշտ դատարանում այդ գործը քանդվի, փլուզվի, հա, նույն վաղեմության ժամը ամեն ոլորտում, հիմա խոսքը չի գնում հատկապես պաշտպանական ոլորտի մասին, այլ առհասարակ, հա, դատաիրավական համակարգի, դատախազական համակարգի հետաքրքիր է, ինչու՞ բոյկոտը, այո, որովհետև համակարգը չմաքրվեց, այդ որ տարիներով ասում ենք վեթինգ, այդ վեթինգը չի արվում այն եղանակով, որի մասին մենք խոսել ենք, հա, զանազան պատճառաբանություններ աբերվում, թե ինչի դա այդպես չի արվում, չգիտեմ, ռեսուրս չկա պետության ներսում, չունեն կադրեր, եւ այլն հազար պատճառ, բայց հազար անգամ հիմնավորվել է, որ կա ռեսուրս, կարելի անել։ Հիմա այս խնդիրները բերում են, սրանք անհետևանք չեն մնում, հետևանքը նաև, որ փաստորեն երկրորդ շերտը այդ բոլոր կառույցների, բոլոր ինստիտուտների պետական, այդ նույն կոռուպցիայի կապերով կապված մարդիկ են մնում։ Եվ բոյկոտը նաև դրանով է։ Եվ բոյկոտ, այո, բոյկոտ, որովհետև կոռուպցիան իրենց սնման աղբյուրն է, և այո,
Եվ ցավոք սրտի մեծ աջակցություն կա այս այս ուժերի կողմից, այս մեր օպերայի ֆրանսիայի հրապարակում գտնվող ուժերին։ Լուրջ խնդիր է, որի ուղղությամբ ցավոք սրտի իշխանությունները լուրջ ջանքեր չեն գործադրում, հա, ես չգիտեմ անգամ այս ուղղությամբ աշխատանք տարվում է, թե չէ, ամենայն դեպս տեսանելի մակարդակում որևէ աշխատանք չկա, և սրա պատճառով են, որ գործերը, այդ քրեական գործերը, այդ նույն կոռումպացված, թե պաշտպանական ոլորտի, այդ չգիտեմ, պալատներ կառուցած մարդկանց գործերն են քրեական կարճվում, չգիտեմ, կասեցվում կամ վաղեմության ժամկետով ընդհանրապես մոռացության մատնվում, հա, վաղեմության ժամկետի հիմքով։ Հիմա ասեմ, որ կոռուպցիան Ամյանի առանձնատան պես հիերարխով կալանքեցան վրա, այո, այո, ցավոք սրտի ոչ ոք չգիտի, թե ինչ պատահի ունեցա, այո, սա այսինքն համակարգային խնդիր է, սա այս խնդիրը, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, միայն ուրեմն պաշտպանական ոլորտի խնդիրը չի, սա համատարած է, եւ այս խնդիրը, այս խնդրի չլուծումը բերելու է մեզ ավելի ցավալի արդյունքների։ Սա մենք պետք է հասկանանք։ Սա նմանացնում է մի իրավիճակի, երբ որ դու նստած ես ծառի ճյուղի եւ սղոցում ես այդ ճյուղը, փոխարենը արմատները հզորացնես ծառի, այսինքն այդ 6-5 համակարգերի մաքրումը, համակարգային բարեփոխումները իրականացնելու, եւ ինչու իշխանությունը չի գնում ձեր կարծիքով այդ քայլին, չեն հասկանում, որ սղոցում են այն ճյուղը, որի վրա իրենք նստած են։ Ես շատ կոնկրետ ասեմ, երբ որ մարդիկ, քաղաքացիները անարթայության մտոլորտի պահպանումը տեսնեն, հա, որ կոռուպցիոն գործերով անցնող կամ հենց կոռուպցիոն իրենց հարևանը գեներալ է, թե ինչ է, մեծ առուստը շարունակում է փողոցներում հանգիստ քայլել, փոխարենը բանտում հայտնվելու, այս իշխանության ավարկանիշը իջնելու եւ հաջորդ ընտրություններ հաջողություն են ասելու եւ ձայն են տալու այն ուժին, որը կկատարի այդ խոստումները։ Ինչու իշխանությունը չի, ինչու հարցին պատասխան ընկալում դեր անհրաժեշտություն։ Ես չեմ կարծում, որ չի ընկալում։ Ես չեմ կարծում, սա օբյեկտիվ ինչ որ անզորության դրսևորում, ամի գուցե, գիտեք, շատ եմ մտածում այս հարցի շուրջ։ Իրականում անկեղծ շատ մտածում եմ այս հարցի շուրջ։ Մի կողմից, երբ որ փորձում եմ որոշակի տրամաբանական բացատրություն գտնել նման գործելակերպին, ես հասկանում եմ, հա, որ բավականին շատ են խնդիրները, հա, բոլոր ոլորտներում, բոլոր ոլորտներում, հա, հասկանում եմ, այո, հասկանում եմ, որ բավականին մեծ են ճնշումները, հա, տարբեր ներքին ուժերի կողմից, սա էլ եմ շատ լավ հասկանում, հասկանում եմ ճնշումները արտաքին ուժերի կողմից, տարբեր արտաքին բևեռների կողմից, փորձում եմ, հա, եթե այդ մարդկային էմպաթիայով, հա, եթե փորձում եմ այդ էմպաթետիկ մտածողության մեջ դիտարկել, հասկանում եմ բարդությունը, բայց մյուս կողմից հասկանում եմ նաև, որ այդ բարդության հետ մեկտեղ, եթե դու կոնկրետ գործողություններ չես ձեռնարկում, դու ինքդ քո վիճակն ես ավելի ծանրացնում, ու դրա համար դժվարանում եմ տրամաբանական պատասխան տալ, թե ինչն է պատճառը, որ այս ուղղությամբ գործողությունները կամ շատ դանդաղում են, որովհետև գիտեք, դանդաղում են, ասում եմ նրա համար, որովհետև որոշակի բաներ արվում է, եթե լսում ես, եթե փորձում ես հասկանալ, որոշակի գործողություններ արվում է, այլ բան է, թե որքանով են դրանք արդյունավետ, համակարգային փոփոխություն չբերող գործողություն, այո, այսինքն իրանք ավելի շատ այնց արտաքին շերտում տեղի ունեցող process-ներ են, որոնք չեն ցավոք սրտի, չեն տանում փոփոխությունների խորքային։ Մենք անպայման այստեղ կհրավիրենք նաև ոլորտային պաշտոնները, այսինքն միշտ հրավերներ ուղարկում ենք, գալիս են այն ժամանակ, երբ որ գալիս են, հա, առաջկա մելի կսպասենք։ Մեր զրույցի երկրորդ մասը, պարոն Խաչատրյան, նվիրենք այսպես Հայաստան պետության ապագային հարևանության իմաստով, պետության զարգացման իմաստով, 31 տարի շարունակ խորհրդային միության 70 տարիներ կա դրա մեջ չի տեղավորվի ավելի այսպես նվազ ագրեսիվություն էր հայ եւ ադրբեջանցի ժողովրդների միջև թշնամանքի ատելության այդ մտնոլորտը, այս պատերազմից հետո ադրբեջանի ղեկավարություն որդեգրեց թշնամանքը ավելի խորացնելու քաղաքականություն այն պարագայում, երբ որ իրենք լինելով այսպես ասենք հաղթող կողմ կարող են լրիվ այլ մարտավարությամբ հանդես
գալ եւ ասենք ներխուժումներ չանել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարած կամ գերեվարումներ չանել կամ գերիներին վերադարձնել, այսինքն խաղաղությանը միտված քայլեր մենք այդ կողմից չենք տեսնում։ Նրանք էլ կարող են մեզ մեղադրել, որ դե դուք էլ ականադաշտ ականապատ դաշտերի քարտեզները ոչ որակով եք տվել, մի խոսքով կարելի է միշտ հիմնավորումներ գտնել խնդիրները չլուծելու։ Այ չնայած ստեղծվել են երկկողմ հանձնաժողովներ համանազատման ապաշրջափակման, դա տեխնիկական կողմն է, իսկ բովանդակային իմաստով հնարավոր է արդյոք գոնե, ինչպես է հնարավոր լավ այս թշնամանքի մթնոլորտը ինչ որ կերպ գոնե կամ կառավարել կամ նվազեցնել, բայց ոչ թե մեխանիկորեն եւ արհեստական, այլ բնական եւ բովանդակային իմաստով։ Իրականում, տեսեք, ինքը շատ կոմպլեքս է, ձեր կողմից բարձրացված հարցը տարբեր շերտեր ունի, եւ վերջից սկսեմ։ Իրականում հնարավոր է ժողովրդների միջև ատելության այդ մակարդակը նվազեցնել։ Սրա համար բավականին շատ գործիքներ կան, հա, սկսած մամուլի ուրեմն ներգրավմամբ իրականացված գործողությունները ավարտած, հենց նույն քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կողմից իրականացված նախաձեռնությունները։ Սովորաբար սրանք ավելի էֆեկտիվ են լինում քաղաքական, այսինքն խնդիրներին քաղաքական լուծումներ որոշակի գտնելուց կամ տալուց հետո։ Այսինքն սկզբունքորեն իջեցվեն վերևից, հա, այսինքն նախագահների ղեկավարներ, այսինքն երբ որ կողմերի էլիտայի, հա, որոշում կայացնող էլիտաների մոտ կա ավելի գոնե հստակ պատկերացում տարածաշրջանի զարգացումների, հետագա զարգացումների վերաբերյալ, այս դեպքում այդ ատելության մտոլորտը նվազեցնելու համար, այո, մեխանիզմներ գոյություն ունեն, այսինքն ինձ հիմա չի անհանգստացնում, որ չգիտեմ քաղաքական որոշումներին, եթե սա կողմերի համար, երկու կողմերի համար բարենպաստ որոշումներ են, լուծումներ են, ես չեմ կարծում, որ այդ հանրային անհամաձայնությունը իրականում կանխելու է այս լավ, հա, կողմերի համար շահավետ որոշումների իրականացումը։ Ես չեմ հավատում դրան։ Մյուս կողմից մենք ունենք խնդիր, այսինքն եթե պետությունը կառավարությունն է գնան քայլերը, այնպես չի, որ հանրությունը դրան ընդվզելու է, որովհետև պետությունը անգամ քայլերի գնալուց առաջ պետք է հասարակությանը ներկայացնի, թե մենք ինչ օգուտ ենք քաղում որպես հասարակություն, որպես պետություն, ինչ ենք ստանում կամ ինչ ենք կորցնում, հա, որովհետև շատ կարևոր է նաև հասարակության անկեղծ ասել, ինչ են մենք դրանից կորցնելու, որովհետև ցանկացած լուծում պետք է հիմնված լինի որոշակիորեն կոմպրոմիսների վրա։ Չի լինելու, չի լինում այն նման հակամարտությունների լուծում, որը ձեռնտու է միայն մեկ կողմին եւ բացարձակ հաշվի չի առնում այլ կողմի, մյուս կողմի շահերը։ Դա լուծում չի, դա պարտադրանք է։ Դա լուծում չի, դա պարտադրանք է, եւ ուշ թե շուտ սա պայթում է որոշ դեպքերում ավելի մեծ ուժգնությամբ եւ ագրեսիվությամբ։ Հիմա ես գտնում եմ, որ շատ կարևոր է, որ մեր իշխանությունները մի փոքր ավելի բաց խոսեն հնարավորությունների եւ վտանգների մասին։ Անկեղծ ասեմ, հա, եթե Հայաստանի ղեկավարների ելույթների համեմատությունը ինձ ցույց է տալիս, որ Երևակայ ամենաանկեղծը հասարակության հետ, մանավանդ հակամարտության, Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված հարցերի շուրջ երևի խոսել են այս գործող իշխանությունները։ Տեր Պետրոսյանին էլ կարող է։ Տեր Պետրոսյանի մոտ, հա, ինչ որտեղ, եթե համեմատենք Տեր Պետրոսյանից հետո երկու ղեկավարների, ուրեմն, խոսույթները, հա, իրականում համեմատության կարգով կարելի ասել, որ Տեր Պետրոսյանն էլ էր փորձում հասարակությանը անկեղծ ներկայացնել, թե ինչ է մեզ սպասում, ինչ օգուտներ, ինչ վնասներ կկրենք տարբեր զարգացումների դեպքում։ Բայց խեղդվեց այդ խոսույթը եւ քննարկում չծավալվեց, այսինքն հասարակության թույլ չտվեցին, որպեսզի ինքը չափի եւ համոզվի, որ պետք էր գնալ լուծման, ասենք 98-ին, բայց եկեք ապագայի մասին։ Ապագայի մասին խոսել պետք է, խոսելու համար պետք է նախ հաշվի առնենք
որ process-ը, թեկուզ հակամարտության կարգավորման հետ կապված process-ը, կամ process-ի վերաբերյալ որոշումները զուտ մեր տարածաշրջանում չեն կայացվում. Այսինքն ինքը ավելի լայն քաղաքական process-ների, հա, ավելի լուրջ քաղաքական խաղերի հետևանք է։ Գլոբալ խաղացողների որոշումները ցան շատ դեպքում կա։ Այո, այո, միանշանակ։ Այսինքն Միացյալ Նահանգները, Ռուսաստան, Եվրամիություն, այո, հա, սա անտեսել կնշանակեր ուղղակի չհասկանալ դինամիկան, հա, process-ները։ Անպայման, այս սա, տեսեք, մյուս ծայրահեղությունը, նաև երբ որ ասում ես, հա, գիտեք, մեզնից ոչինչ կախված չէ, բանը մեծ խաղացողները որոշումը կայացնում են, մեզ ոնց կասեն, այնպես էլ կանենք, մեզ համար շատ կարևոր է, որ մենք որպես սուբյեկտ, հա, կարողանանք արտաբերել մեր շահերը, մեր հետաքրությունները, հա, եւ դառնանք ակտիվ դերակատար այս process-ում, որովհետեւ հակառակ դեպքում մեր փոխարեն որոշելու են։ Եվ ես շատ օրինակ ողջունում եմ մեր իշխանությունների կողմից իրականացվող այդ քայլերը ուղիղ խոսակցության թե Թուրքիայի հետ, թե Ադրբեջանի հետ։ Հա, սրանք ցավոք սրտի այդ մասշտաբում, այդ մասշտաբի չեն իրականացվում, հա, այդ ուղիղ խոսակցությունը, բայց միևնույն ժամանակ սա անհրաժեշտություն է, հա, որովհետև եթե դու չես կարողանում ուղիղ արտաբերել, արտասանել այն ինչ որ քեզ պետք է, սա նշանակում է, քո փոխարեն ուրիշներն են դա անելու եւ ասելու են, արտասանելու են այն ինչ որ իրենց է պետք։ Ընդդիմությունը, որ հիշատակեցիք, Ֆրանսիայի հրապարակում է, ուրիշ բան է ասում, որ տեսեք, Նիկոլ Փաշինյանը մանդատ չունի ժողովրդի անունից խոսելու եւ չի կարող, այսպես ասենք, գնալ, բանակցել եւ այդ որոշումները ընդունելի չեն լինելու։ Իհարկե ընդդիմության բառապաշարը պարզ է, հա, բայց ձեր կարծիքով իշխանությունը այլընտրանք փորձող դառնալ փորձող ուժերը ինչ են ասում, նրանց առաջակ, ասենք օրինակ դաշնակցությունը եկավ, չգիտեմ ինչպես, իշխանության, ինչ է լինելու այդ պարագա։ Պարոն Անանյան, այս հարցի իրենք ասում են, մենք արժանապատիվ ենք բանակցել, Նիկոլ Փաշինյան արժանապատիվ չի։ Այս հարցի մասին իմ գործընկերները, չգիտեմ, բազմաթիվ փորձագետներ այնքան խոսել են, հա, բավականին ծեծված թեմա է սա դառնում։ Ու նաև իրականում, հա, ես ընդհանրապես ստիպված եմ լինելու կրկնվել, հա, ու կրկնել իմ գործընկերների կամ այլ փորձագետների մտքերը այս կապակցությամբ։ Տեսեք, ցանկացած քաղաքական ուժ, որը ասելիք ունի, հա, պետք է ներկայացնի, թե լավ, ինչու՞ է տեսնում, հա, կամ որն է տեսնում ճանապարհը, որն է այդ ուժի ռազմավարությունը եւ տեսլականը, ո՞նց ենք այս իրավիճակից դուրս գալիս, հա, միայն հայտարարությունները, որ չգիտեմ, այս իշխանությունները լեգիտիմ իշխանությամբ օժտված չեն, որպեսզի մեր փոխարեն բանակցություն վարեն, սա ինձ համար համոզիչ չի։ Ընդհանրապես ես էլի կկրկնեմ իմ գործընկերների կարծիքը եւ իմ համոզմունքը, այս մարդկանց հիմնական նպատակները ա պաշտպանել նախկինում թալանվածը ցանկացած միջոցով, բ հնարավորության դեպքում փորձել մոռացության չմատնել տարածաշրջանում ռուսական շահերը, այսինքն ռուսական շահի սպասարկումը, եւ սրա բազմաթիվ օրինակներ կան, որոնք արդեն հնչել են իմ գործընկերների կողմից մոտ արցան ձեզ հակառակի մեջ չհամոզեց, բայց այդ Լավրովի հետ կապված ակցիան իրանց կողմից ոչ կազմակերպվեց։ Դե իրանք գնացել են այնտեղ, էլի ասում են, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ չի եւ այլն, այսինքն կասկածներ են հնչում, որ նրանք Լավրովի մոտ ակցիա կանեն, բայց արեցին։ Հա, բայց ախր ես ինձ համար շատ դժվար է, հա, խաղային, գիտեք, ինչ որտեղ պարզունակ խաղի մակարդակում տենց ինչ որ վերլուծություններ անել, որովհետև սա ինձ թվում է պարզունակը։ Նույն, տեսեք, ցանկացած այդ միջազգային միջոցառումների ժամանակ այդ Արցախի դրոշով մտնելը բան, բայց հապքի բանի համաժողովի ժամանակ ոչինչ չկար։ Արդյոք սա ձեզ համար ինդիկատոր չի, որ այստեղ մենք այս հարթության վրա ասելիք չունենք։ Արդյոք հայտարարությունները, նույն Ռոբերտ Քոչարյանի կողմից արված, որ այ մենք
մեր անվտանգության ապագան կամ մեր անվտանգության համակարգը տեսնում ենք մեր ռուս գործընկերների հետ համագործակցությամբ, անգամ մյութենական պետության կազմում։ Հա, արդյոք սրանից են կոմ մեզ այլ ինֆորմացիա պետ, որպեսզի մենք հասկանանք, ում շահերի սպասարկողներն են այս քաղաքական ուժը։ Իմիջելոց այստեղ մի կարևոր գործոններ կա, որի մասին անպայման պետք է նշենք եւ շատ հաճախ մենք մոռանում ենք, կան այս մարդկանց մեջ իրոք մարդիկ, որոնք անտարբեր չեն պետության ճակատագրի նկատմամբ և անկեղծ հավանաբար մղումներով արենասիրական գտնվում են նույն Ֆրանսիայի հրապարակում։ Ես այդ մարդկանց, չգիտեմ, որոշումը հարգում եմ, ընդունում եմ, հա, իմ մեջ շրջապատի մեջից էլ կան մարդիկ, ովքեր որ մտահոգություն ունեն, հա։ Ինձ համար շատ զարմանալի է, թե ինչ կապ են տեսնում իրենց մտահոգությունների և նախկինում Հայաստանը այս էս իրավիճակին վերած քաղաքական ուժերի հետ կապը ինչում են տեսնում, բայց ամեն դեպքում պետք է ընդունենք, որ այդ մասան տենց մի հատար չի։ Անփոփելով, ինչով եք բացատրում ձեր իսկ բնորոշման պես ռուսական շահեր սպասարկող կամ պրոռուսական ուղեգից ունեցող քաղաքական ուժերի կողմից առանց Թուրքի Հայաստան կարգախոսը կամ թուրք բառով վիրավորելը, այսինքն այսպես ճշտամանքի մտնոլորտը ոչ միայն ուղղել արտաքին աշխարհ, հա, այդտեղ ինչ որ միտեղ կարելի է փորձել հասկանալ, ասենք ցեղասպանության հարցն է, այսինքն կա ճշտամանք օբյեկտիվորեն, հա, այսպես ասենք, բայց դա բերել ներքին տիրույթ եւ պիտակավորել, որ դու թուրք ես, որովհետեւ չես գալիս իմ կողքին, չես կանգնում, կամ դու հայրենասեր չես, որովհետեւ ասենք չես ատում թուրքերին, կամ ատում ես, լավ չես ատում, կամ դրոշ չես այրում, այսինքն այդ ծայրահեղական գործողություններին չես գրում, այսինքն այս ծայրահեղական պարտադրանքը կա որոշ քաղաքական ուժերի կողմից հարության մեկ այլ մասային, հա, եւ սա անում են ձեր բառերն օգտագործում ռուսական շահերի սպասարկող ընդդիմությունը, ինչով պայմանավոր է ձեր ասած հարցը, իրականում էլի մի քանի են որ ասում են Պանդորայի արկղեր կան, հա, դրա մեջ Պանդորայի արկղ համար մեկ, որի մասին ես կարծում եմ, որ պետք է խոսենք, շատ կարևոր է դրա մասին խոսել։ Պանդորայի արկղ համար մեկը դա է, որ այս արտահայտություններում, այդ որ ասում ենք թուրք դավաճան եւ այլն, սրանց մեջ կա քսենոֆոբիա, այսինքն անգամ այս դատական գործընթացները, որ գնում են Հայաստանն դեմ Ադրբեջանի, Ադրբեջանն դեմ Հայաստանի, սա մեզ համար բավականին խնդրահարույց է, որովհետև սա նշանակում է, որ մեր հասարակության մեջ կա ատելություն այլ ազգի, հա, նկատմամբ, եւ սա բավականին հայտարարվում է, ու սա շատ լուրջ խնդիր է, մասսայականացվում է, միջազգայնացվում է, սա շատ լուրջ խնդիր է, և սրա մասին մենք պետք է խոսենք։ Հաջորդ հարցությունը, նախորդ հարցի ընթացքում էլ ուզում էի սրա մասին խոսել, ուղղակի նոր հարց տվեցիք, չխոսեցինք։ Իրականում մեզանում, հա, որպես հասարակություն, որպես հասուն հասարակություն, շատ կարևոր է նաև այն խոսակցությունները, այն դիսկուրսը, որը վերաբերվում է, թե մենք որպես հասարակություն ոնց ենք վարվել Ադրբեջանի հետ առաջին պատերազմից հետո, հա, երբ որ մենք ենք հաղթողը։ Հա, եթե մի քիչ ավելի ինքնակնդատորեն նայենք, մենք էլ ենք շատ դեպքերում, մենք գերիներին վերադարձել ենք շատ ուշ 2003-2004 թվականներին։ Եթե չեմ սխալվում, մինչև վերջերս գեներալ Մանվել Գրիգորյանի տանը թուրք սպասավոր կար, ստրուկ ադրբեջանցի ազգության, հա, ես հաստատ գիտեք, չգիտեմ, ես չեմ տեսել անձամբ այդ մարդուն, բայց այս խոսակցությունները կար, եւ մենք պետքա շատ կարեւոր է որպես հասարակություն այս ինքնակնդատական հայացքը, հետադարձ հայացքը, թե արդյոք բոլոր process-ները մեզանում առողջ են գնում, հա, որովհետեւ շատ հեշտ է մեղադրել հակառակորդին եւ ասել, որ դուք ունեք հայատյաց քաղաքականություն եւ հնարավորություն չի տալիս, բայց շատ դեպքերում ես կարծում եմ, այն ինչ որ հիմա անում է Ալիևը, սա ինչ որտեղ մարդկային, հա, կարող է շատ ճղճիմ
հնչի, հա, բայց դա այն մարդկային վրեժն է Հայաստանի հայերի կողմից իրեն նվաստացնելու համար տարիներ շարունակ, հա, ես մարդկային առումով ես բանը զգում եմ, ես զգում եմ, հա, ու դա անհետ չի անցել, անհետ չի անցել, ես հասարակության մոտ ադրբեջանական հետատելությունը մեր նկատմամբ կա, որովհետև շատ դեպքերում մենք էլ չենք եղել այն, հա, ինչ որ մենք ենք պահանջում մեր հանդեպ, սա շատ կարևոր հարց է, և սա էլ իրոք պանդորայի արկղ է, որովհետև սա նշանակում է դու պետք է այնքան հասունություն ունենաս որպես հասարակություն, որ այս հարցերի շուրջ այդ ինքնակնադատական բանով նայես, հա, ու անգամ շատ իմ գործընկերներ ադրբեջանատիացությունը, ասենք, դասագրքային մակարդակով չի էլի, այսինքն՝ ի տարբերություն ադրբեջան, այսինքն՝ դուք թվում եք դեպքեր եք վերում, որ հատուկ են կոնկրետ խմբերի, քաղաքական ուժերի գործիչների, հա, հիմա այսինքն, չգիտեմ, մեր մական պարտեզում սովորեցնում են ադրբեջանցի այրել կամ չէ, ուրախ եմ որ չէ, գոնե հասկան, չէ, ուրախ եմ որ չէ, խնդիրը դրանում չէ, գիտեք, ուզում եմ ասել, շատ դեպքում դա նաև արհեստական որոշ խմբերի կողմից նախաձեռնված բան է, որ այսպես պետության դժվար է վերագրել, հա, ի տարբերություն ադրբեջանը, որտեղ դասագրքային մակարդակում է, այսինքն հայի սպանելը, վերջո Գուրգեն Մարկարյանի սպանող ընդեղ հերոսացվեց, այստեղ նման դեպքեր ես սպանում, այսինքն ձեր բարձրացած հարցը, հա, խոսքը գնում է նրա մասին, թե որքանով է դա ինստիտուցիոնալացված, ինչքան է համակարգված, հա, իրականում ուրախությամբ հայտնում եմ, որ մեզ մոտ դա այդ ինստիտուցիոնալ մակարդակի երբեք չի հասել, բայց սա չի ազատում մեզ պատասխանատվությունից, հա, որպիսի այս հարցերը, եթե մենք ուզում ենք դառնալ առողջ հասարակություն, եթե մենք գնում ենք այդ խաղաղության ճանապարհով, մենք որպես հասարակություն այս հարցերի հետ պետք է առերեսվենք, հա, սա շատ կարևոր է, բայց կարևոր է նաև ադրբեջանի հասարակությունում ընթացող պրոցեսը, այսինքն տանգոն միայնակ չեն պահում, չէ, այո, սա շատ կարևոր է, եւ կարծում եմ գրեթե եթե միջազգային տենց փորձը հաշվի առնենք, ուսումնասիրենք այդ հետ կոնֆլիկտային հասարակություններում, հետ պատերազմական հասարակություններում, այս պրոցեսները բավականին երկար շատ կոնֆլիկտից հետո իրականացվում են, որովհետև սա է այն ճանապարհը, հա, ես վերադառնում եմ ձեր նախորդ հարցերից մեկին, հա, արդյոք հնարավոր է հասարակությունների միջև նվազեցնել այդ ատելության մակարդակը, ճանապարհներից մեկը դա է, երբ որ հասարակությունները, հա, խիզախություն են գտնում իրենց մեջ, հա, եւ այդ ինտրոսպեկտիվ հայացքը նետում են, հա, փորձում են հասկանալ, լավ, մենք ինչ սխալ արեցինք, որովհետև չի լինում ուղղակի պրակտիկորեն անհնարավոր, որ այն իրավիճակը, որ մենք ունենք, ընդամենը մեկի պատճառով լինի, չէ, բայց նաև համակարգված քարոշչության, քաղաքականության, այսինքն որոշակի քաղաքական խմբեր, որ գերիշխող են եղել, չէ՞, ես դրա մասին ասում եմ, այո, ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում, մեր հարցում է կարող է շատ դեպքում դրան չտրվել, բայց իրեն վերել հասցրել են շատ դեպքերում, այո, ճիշտ եք ասում, ասում եմ, շնորհավորում եմ բոլորիս, մեզ մոտ այդ ինստիտուցիոնալ մակարդակի նման համակարգ չի եղել, համակարգ, այո, համակարգ չի եղել, սա շատ կարևոր է, բայց քարոշչություն եղել է, քարոշչություն էլ է եղել, կրթական, եթե կրթության բանում նայես, հա, ոնց է իրականացվել կրթությունը, այդ կրթության տարերից մեկը եղել է քարոշչությունը, մեզանում եղել է սա, գիտեք, անտեսելը ազնիվ չի, մենք պետք է հասկանանք, թե իրականում ոնց է տեղի ունեցել տեղանը, ադրբեջանական բնակչության տեղանումը Հայաստանից առաջի պատերազմից հետո կամ ընթացքում, եւ այստեղ ինձ թվում է պետք չի փնտրել ով առաջինը սկսեց, որովհետեւ երբ որ ադրբեջանցիներն իշեցնում են Սումգայիթի բաժինը, իրենք ասում են, դե դուք հել կապանից այսպես հեռացրիք մեր հայրենակիցը, դա բան է, փակողի տանող ճանապարհը, փակողի տանող ճանապարհը, որովհետեւ ի վերջո երբեք չեն գալու որպես, հա, ընդհանրենք այս հայկական եւ ադրբեջանական հասարակության ներկայացուցիչներ երբեք չեն գալու այն հարցի պատասխանին, թե ով սկսեց առաջինը, չի լինելու, դա չի լինում, կոնսենսուս չի լինում, հա, որովհետև ամեն անգամ, երբ որ մենք սենց փաստարկներ ենք բերել ու նրանք բերել են ու այլ փաստարկներ, որ վայ, բայց դուք էլ այն ժամանակ էս, այո, մեծ կարող է հասնել, չէ՞, այո, դա չի լինում, շատ բարդ թեմա, սա այսպես չի աշխատում, շատ բարդ թեմա,
Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես իրոք միշտ պատրաստ եմ այս ցավոտ թեմաների շուրջ զրուցել, ու նաև հասկանում եմ, որ գիտեք, շատ հստակ եւ քաչ պատկերացնում եմ, որ հանրության հա ձեր հանդիսատեսի կողմ էլ միանշանակ, կողմից էլ միանշանակ չի ընդվում ասածներս, հա։ Ես միշտ ասում եմ, ես ցանկացած պահի կարող եմ ամենա հայրենասիրական ոգով այդպես մի հատ ելույթ ունենալ, բոցաշունչ, հա, որտեղ չգիտեմ հազարավոր լայքեր հավաքենք, բայց ես կարծում եմ մենք որպես հասարակություն, այդ ես չեմ ուզում լինել ինֆանտիլ հասարակության մաս, հա, ես ուզում եմ ինքնես մեզ չդեգրադացնենք, էլի, եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք անկեղծ կարողանանք խոսել անգամ ամենացավոտ հարցերից, եւ դրանով մեր հասունությունը եւ կայացվածությունը ցույց տանք որպես ազգ ի տարբերություն որոշների։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Եվ ձեզ շնորհակալություն, որ նման քննարկումների խոսակցությունների համար հարթակ ապահովում եք։ Շնորհակալություն։ Factor TV հյուրը Խաչատրյան երխոսյուն կազմակերպության ղեկավար Էդգար Խաչատրյանն էր։